Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Եթերում հայրենական մեծ պատերազմի Տավուշցիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս անգամ խոսելու ենք Վոլոդիա Արսենի Գյուրջինյանի մասին։ Վոլոդիա Գյուրջինյանը ծնվել է 1920 թվականին Բերդ համայնքի Տավուշ բնակավայրում։ Յոթամյա կրթությունը ստացել է ադրբեջանական ՍՍՀ-ի Թովուս քաղաքում։ 1937 թվականին ավարտել է Կիրովաբաթի մանկավարժական քոլեջը և աշխատանքի անցել Ղազախի ռուսական դպրոցներից մեկում, դասավանդել ռուսաստանեզու և գերմաներեն։ 1941 թվականի ապրիլին զորակոչվել է բանակ, ծառայել որպես հետախույզ։ Հայրենական մեծ պատերազմի մասնակցել է Գոմելի մատույցներում բորբոքված կռիվներին, որից հետո նամակագրական կապը հարազատների հետ ընդհատվել է։ Զոհվել է 1941 թվականին։ Եթերում հայրենական մեծ պատերազմի Տավուշցիներ հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Ես Ալինա Վիչուժանինն եմ, Բերդ բնակավայրից։ Մինչ նոր հանդիպում։